արդեն քաղաքական մշակույթ դարձած սելֆի Իրանի հայ համայնքի հետ։ Սպահանու վարչապետ Փաշինյանը պատասխանել է Իրանը հայերին հուզող հարցերին։ Նախ Սփյուռքի նախարարության լուծարման մասին։ Վարչապետ Փաշինյանի խոսքով նախարարությունը լուծարվել է, որպեսզի լինի բացառիկ մի պաշտոնյա, որը հնարավորություն կունենա ավելի մեծ լծակներով աշխատել Սփյուռքի հետ։ Նախարարության ինստիտուտը հաճախ սահմանափակում էր գործողությունները։ Այս փոփոխության գլխավոր նպատակն է հնարավորինս լայն շրջանակների Սփյուռքի ընդգրկել մեր ընդհանուր հայրենիքի հզորացման զարգացման պրոցեսի մեջ։ Իրանը հայերին հուզում էր հատկապես Արցախի թեման։ Նիկոլ Փաշինյանը պատասխանեց կտրուկ ու մեջ բերեց Մինսկի խմբի համանախագահների ամենահաճախ տված հարցը. Հայկական կողմը պատրաստ է փողզիջումների։ Վարչապետի խոսքով այս հարցի հասցեատերը առաջին հերթին Ադրբեջանն է, ոչ թե մենք։ Հիմա մենք կարող ենք շատ հստակ հիմնավորել, թե ինչու այդ հարցին պետք է առաջինը պատասխանի Ադրբեջանը, որովհետև Ադրբեջանն է, որ ամեն օր սպառնալիքներով է խոսում Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ եւ մեր հասցեի։ Թուրքիայի հետ հարաբերություններն ավելի բարդ են։ Ամեն անգամ որևէ հարցի շուրջ խոսելիս թուրքական իշխանություններն առաջ են քաշում Ղարաբաղյան խնդիրը եւ հարցը մտնում է փակուղի։ Իսկ ցեղասպանության միջազգային ճանաչման հայկական կողմի պնդումը ոչ թե նախապայման է, այլ աշխարհը նման ոչիներից ապահովագրելու քայլ։ Աղվան Ասոյան, Հայլուր։